Los Angeles-ի Ջանբազյան Dance Academy-ի մենահամերգը մայր հայրենիքում սիրով հրավիրում է արվեստասեր հասարակությանը մասնակից դառնալ մեծ եղերնի 100-երորդ տարելիցի շրջանակներում կազմակերպված պարարվեստի լավագույն ներկայացուցիչների ելույթին, որը տեղի կունենա Երևանի Գաբրիել Սնդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում հունիսի 19-ին երեկոյան ժամը 7-ին։ Երկու բալետ ներկայացում՝ Քարահունջը և Հոգու Գոհարը, բալետմաստեր և Փարուսույց իրանահայ պարարվեստի վաստակավոր գործիչ Աննա Ջանբազյան։ Մանրամասների համար այցելեք www.jambazyandance.com/kaikech